Զաֆարյան միջազգային մտածել արտերեկան ինստիտուտ, ես նույնպես ուզում եմ բոլորիս շնորհավորել այսօրվա կապակցությամբ ու արդյունքով ելնելով, որ մենք ունենք բանախոսներ եւ մասնակիցներ ճարտարական փոփոխությունների հանձնաժողովից, ուշադրություն հավիրեմ մի քանի խնդիրների վրա։ Նախ, գրեթե արդեն չենք հիշում, որ մեկ տարուց ավելի է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության Սահմանական Կարգի պաշտպանության հոդված գոյություն չունի որոշ շրջանակների թեթև ձեռքով։ Սա և մեր վերաբերմունքը, մեր ասելով ես նաև իդեպ ինդիկատորը նաև իմ անձնական վերաբերմունքը, հա, այս ամեն ինչին թերևս լավագույնս ցույց է տալիս, թե բացի հուլիսի 5-ը, որքան ենք մենք հիշում մեր ծանրադրությունը, որովհետև եթե ամենահավանցքային բանը, ինչպես ասվեց մեր ընկերոջ կողմից, եթե այն ճարտարապետության մասին է, պետության պետական կարգի կառուցվածքի կառավարման և այդ կարգը խախտելու համար ինչ է, թե մեր նախկին նախագահներից մեկին ցանկացել ենք ազատել պատասխանատվությունից այդպիսի հեռագործելու համար, սա է վիճակը և սա չափազանց մտահոգիչ վիճակ է, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը, կարելի ասել, պաշտպան կամ պաշտպանող հոդված չունի։ Երկրորդ խնդիրը, քանի որ Սահմանադրությամբ հնդկությունների ենք պատրաստվում, ես առաջին հերթին կուզեմ այն շատ հարգելի իրավագետներին մի բանի մասին տեղյակ պահել, որը ինձ թվում է նախկինում անտեսվել է ոչ թե այն պատճառով, որ ավելի շատ կենտրոնացած են եղել ու մեր պատկանել իշխանությունը ու ինչպես իշխանությունը փոխանցել մեկից մեկին ցանկալին, այլ անվտանգային ասպեկտը, որովհետև 44-օրյա պատերազմը շատ ողբերգական բան բացահայտեց, հատկապես այն առումով, որ Հայաստանի Սահմանադրության գործունեությունը ոչ միայն անվտանգային տեսանկյունից լրջագույնս վերլուծված չէր, այլ նաև այն վերլուծված չէր Արցախի Հանրապետության Սահմանադրության հետ մեկ ամբողջականության մեջ, որովհետև չեմ ուզում շատ բան հիշեցնել, բայց կարծում եմ բոլորը հիշում եք, երբ պաշտպանության նախկին նախարար Դավիթ Օրոյանին հարց տվեցին ինչ է իր դասը, ասաց ես իմ տեղը չգիտեի այդ հրամանատարության ամբողջ կառուցվածքում, որովհետև պատերազմի ժամանակ իսկապես վարչապետը դառնում է գլխավոր հրամանատար, գլխավոր շտաբի պետը դառնում է ըստ էության նրանջական հրամանները կատարող օղակը, այս ամեն ինչին գումարվում է այն, երբ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանին հարցնում են պատերազմի ժամանակ իր դերակատարման մասին, ասում է Սահմանադրությամբ իմ վերադրված է տարածքային ամբողջականությունը ապահովելու մեխանիզմ, բայց Սահմանադրությունը նման գործիքներ ըստ էության այս պիրամիդայում Հայաստանի Հանրապետության վարչապետ, գլխավոր շտաբի պետ, պաշտպանության նախարար, Արցախի նախագահ, Արցախի պաշտպանության բանակի ղեկավար, Արցախի պաշտպանության բանակի գլխավոր շտաբ, այս ամբողջ հիերարխիայում և դերևս քաոսը, որ մենք ունեցանք, պատճառն է նրա, որ մեր ստամնադրագետները նախկինում չբարեհաճեցին, բացի իրենց աշխարհից, այլ ուղղությամբ նայել, այլ դիտանկյուններ հավաքել, հասկանալու համար, որ բացի իշխանության պահպանության, իշխանության ընդրդները հորով անելու երևույթների շատ ավելի կարևոր բաներ կան, առավել ևս երկրպետանքի դուրի պատուհան տեսանելիով, թե որտեղից եկան։ Սա երկրորդ խնդիրը, որ ես կուզենամ, որպեսզի Հայաստանական բարեփոխումների հանձնաժողովը խորագույն փոփոխությունների ենթարկի, քննարկումների ենթարկի և առավել ևս հենվելով, միգուցե չգիտեմ տա աստված, շատ արագ նաև ունենան պատերազմի քննող հանձնաժողովի եզրակացությունները, հասկանանք, թե ինչպես այս իրավիճակում ունենալ Սահմանադրություն, որը ֆորս մաժորների դեպքում լավագույնս է ծառայում։ Եվ ևս մեկ հարց, ուղղակի
Կառավարման այս արդեն հարց է պարոն Կիրակոսյան, պարոնայ Կիրակոսյան եւ Եգորյան, որպես այդ հանձնաժողովի աշխատանքային մասնակցող անձինք, ձեր կարծիքով այնուամենայնիվ կառավարման ձևի փոփոխություն կամ այդպիսի նպատակահարմարություն երևի, որտեղ մեզ միշտ թվում է, թե իշխանության ճյուղերի տարանջատում չկատարելու առիչ համարտարության կատարյալ չի եղել ոչ 90 թվականի ծավալադրության, ոչ 2005 թվականի փոփոխությունների, ոչ էլ 15 թվականի փոփոխությունների դեպքում, ու մեզ միշտ այն կկվի անեկդոտներ դառել, մեզ միշտ ասել է, թե ծավալադրությունը չի համապատասխանում մեր ազգային առանձնահատկությունների, որոնով որ ուղղակի իշխանության մի ճյուղ ընդհանրապես խեղել ենք, դատական իշխանությունն է, եւ եթե այդ երեքը չկան միաժամանակ, ինչ կառավարման ձեր ուզում ես վերցնել, բանի հաջող, բարեկամեկելու ես բոլորը, նախագահական, կառավարական, թե գործնական. Հարցը հետեւյալ առումն է, եթե կուզեք իհարկե մյուս դիտարկումներ ներ արձագանքեք, բայց առաջին հերթին կառավարման ձևի փոփոխության հարց քննարկվում է թե ոչ, եւ հանձնաժողովի ընդհանուր տրամադրությունները այս պայմանությամբ հասկանում են, որ վերջնական որոշումներ չկան կամ դուք չեք կարող եք ասել ամբողջ պալիտրան, այնուամենայնիվ կառավարման ձևի փոփոխության մասին ինչ կնարկներ եք, շնորհակալություն։